Վերաքննիչքը իրական դատարանում այսօր սկսվեց եւ հետաձգվեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գույքի վրա դրված կալանքի գործով դատախազության բողոքի քննությունը։ Նիստին ներկա էր նաեւ Ռոբերտ Քոչարյանը։ Դատական նիստի հենց մեկնարկին դատավորը հայտարարեց մեղադրող դատախազ Դոլմազյանը չի կարող մասնակցել այսօրվա նիստին, մեկ այլ նիստի մասնակցելու պատճառով, որի մասին ավելի վաղ է տեղեկացված եղել։ Դատախազը նաև դատարանին խնդրել է առանց իրեն իր բերած բողոքը չքննեն։ Քոչարյանի պաշտպանները դիրքորոշում հայտնեցին, որ առանց դատախազների էլ կարող են նիստը շարունակվել։ Ռոբերտ Քոչարյանը դատախազների նիստին չներկայանալու մեջ միտում տեսավ։ Դատախազը 4-ի որ առաջ գիտի այս նիստի մասին, ասում եմ դատախազությունը եւս գիտի, այլ հնարավորություններ ապահովելու այս նիստին։ Կարծում եմ այս ամենը դատախազությունը նիստից է։ Հիշեցնենք, որ Ռոբերտ Քոչարյանի գույքի վրա դրված կալանքի գործով առաջին ատյանի դատավոր Աննա Դանիբեկյանը Քոչարյանի գույքի վրա կալանք դնելու որոշման դեմ հունիսի 7-ին որոշում էր կայացրել, որով արձանագրվել էր։ Հատուկ քննչական ծառայության այդ որոշմամբ խախտվել են Ռոբերտ Քոչարյանի իրավունքները։ Միջդեռ դատախազությունը համարում է, որ Ռոբերտ Քոչարյանի գույքի վերաբերյալ որոշումը օրինական է եւ բողոքարկել է այդ որոշումը։ Բողոքը ակնհայտորեն անհիմն է եւ ամոթալի է նման բողոք ներկայացնել դատարան առասարակ։ Սա նիստից հետո էր, իսկ ահա նիստի ավարտին Քոչարյանը կարճ պատասխանեց լրագրողի հարցին, կապված իր գործով մի հետ դիմելու ՍԴ որոշմանը, եւ թե ինչպես է ստացվել, որ ինքը այսօր ներկա է նիստին։ Հարցին, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը օրերս ասել էր, որ բոլոր նրանք, ովքեր կարծում են, որ Ռոբերտ Քոչարյանը քաղաքբան տարկյալ է, ուրեմն ինքը իրավունք ունի հիմա տանկեր մտցնել Երևան ու ցանկացած ընդդիմադիր դրսևորում տանկերի թրթուրների տակ ճզմել, Քոչարյանի պաշտպանը այսպես պատասխանեց։ Քաղաքական հատվածը եթե դուրս բերենք այդ հայտարարությունից, կասեմ, որ այո, պարոն Փաշինյանը իրավունք ունի անհրաժեշտ իրավիճակներում զինված ուժերը օգտագործել, կոնկրետ կառավարությունը իրավունք ունի։ Եթե իրավական հիմնավորումների անհրաժեշտությունը կներկայացնենք, նաև նախկինում ենք ներկայացրել, ինչ վերաբերում է տանկեր օգտագործելուն, ես այստեղ ենթատեքստ տեսնում եմ։ Ես այստեղ ենթատեքստ տեսնում եմ, որ դա ուղղակիորեն մեկնակարելի է մեկնաբանել, որ իբրև թե պարոն Քոչարյանը տանկեր մտցրել, դա բացարձակ ապատեղեկատվություն է, ամբողջ գործի մեջ չկա որևէ նյութ, որ Երևան քաղաք մտել են տանկեր։ Ռոբերտ Քոչարյանի գույքի գործով հաջորդ դատական նիստը հուլիսի 24-ին է։ Հայկ Նավասարդյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։